Ցում ես ամենաշատ օգտագործվող դիմակի մասին եմ խոսքը, երաշխիք դիմակի մասին է խոսքը գնում ավտոմատ այդ ապարատների միջոցով այսօր նոր խմբականակը որ ստանանք արդեն մեծածախի գինը նվազը դարձել է 60 դրամ, ընդ որում տեղական արտադրության երկու ընկերությունն է գինը իջեցրել են, նոր խմբականակը երբ որ ստացանք կդառնա 2 ատը առավելագույնը 150 դրամ, այսինքն մեկ դիմակը 70-75 դրամի շրջանակներում կծախվի, դրանք ստերիլ փաթեթավորված են, նաև հարմար են օգտագործման տեսանկյունից, բացի այդ կարծում եմ այս ամիս մենք ավարտենք վարույթը բոլոր խոշոր տեղատնային ցանցերի, ինչպես մեծածախ, այնպես էլ մանրածախ ոլորտում, եւ եթե չարաշահումները հաստատվեն, այն գերիշխող դիրքի չարաշահումները հաստատվեն, ապա դրանք նաեւ պատասխանության կենթարկվեն, բայց ելի կրկնում եմ, որ չկա նման երևույթ, ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է եղել ներմուծված կամ արտադրված 20 դրամանոց դիմակ, որը վաճառվել է 200-220 դրամով, նման բան բացառում եմ, չկա որևէ թիվ, այո, ժամանակին դիմակները եղել են 20-30 դրամ, բայց ներմուծման արժեքն է ցածր եղել, համաշխարհային դիֆիցիտի պատճառով դիմակի գները բարձրացել են, որում Հայաստանը իր մենք նաև ամբողջ տարածաշրջանն ենք ուսումնասիրել գնային սեգմենտով, այլ երկրներում մեզանից բարվոք վիճակ չի, միանշանակ Վրաստանում մի փոքր ավելի էժան էր, դա էլ էլի, բայց քանակները չկային այդ ծավալով,